Հրատադավորական գործընթացը սկսվել է արդեն, անձինք հաղորդումներ են տրվել ոստիկանության բաժնում և իմ կողմից արդեն իսկ հանձնարարվել է, որպեսզի այդ նյութերը փոխանցվեն հատուկ քնչական ծառայություն և իր դատավորական հետագա ընթացքը այդ դեպքի հետ կապված կտրվի հատուկ քնչական ծառայության կողմից։ Չէ, չկա այդպիսի։ Ինֆորմացիայի համար իմացեք, ձերբակալել մարդուն կարելի է միայն հարուցված քրեական գործով։ Ընկ այդ պաստով դեռևս հարուցված քրեական գործ։ Իսկ հնարավոր է հիմա, այսինքն հանցակալում կա այդ միջադեպում և հարվածողը, ինչպես նաև խոստովանեց Ալեն Սիմոնյանը, ինքն է եղել, և հնարավոր է Ալեն Սիմոնյանի նկատմամբ հարուցվի քրեական գործ, կամ նրա անձեռնմխելիության հարցը առաջ քաշվի։ Բազմիցս առիթ եմ ունեցել ձեզ ասելու, որ առարկների գնահատականների, վերջնական գնահատականների համար, որ դեռ ապագայում պետք է տրվի, ես կարծիքներ չեմ հնչեցնի, որտեղ հասկանալի է բոլորիդ համար կկաշկանդեմ կոնկրետ դատավարական սուբյեկտներին։ Այս պահին ես ձեզ իրազեկում եմ հետևյալու, որ սկսված է գրադատավարական գործընթաց, նախապատրաստում են նյութեր։ Այսօրվանից այդ նյութերի նախապատրաստությունը կշարունակվի հատուկ քնչական ծառայության վարույթով։ Պարոն Դավթյան, տեսակետ կա, որ փորձում են քաոսային իրավիճակ երկրում նման միջադեպերով ստեղծել, դուք ունեք արդյոք նման այսպես վարկածներ, մտահոգություններ, որ որոշանձին փորձում են սադրանք իրավիճակը։ Գիտեք, սադրանք կիրառելու մասին չեմ կարող ասել ինչ նպատակներ, բայց դիտարկում ուղղակի կարող եմ անել, որ պատասխանատվության շունչը մոտենալիս ցանկացածներ պաշտպանական ինչ-որ միջոցներ է ճակերտավոր ասած ձեռնարկում և այդպիսի ձեր մոտ տպավորություն, այդպիսի տպավորություն ստեղծած իրադարձություններ, իրանք կարող են լինել այդպիսի պաշտպանական պրոցեսների արդյունքներ։